Հունիսին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոստիկանության ղեկավար կազմին ներկայացրեց ոստիկանության նորանշանակ պետ, ոստիկանության գնդապետ Վահե Ղազարյանին։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնեց Արման Սարգսյանին կատարված աշխատանքի համար և խոսեց ոստիկանության ծառայության մասին։ Անդրադառնալով ոստիկանության կատարած աշխատանքներին, վարչապետը հատկապես կարևորեց համավարակով պայմանավորված արտակարգ ռեժիմով ծառայությունը։ Ես ուզում եմ նախ պարոն Արման Սարգսյանին շնորհակալություն հայտնել այս ընթացքում ոստիկանության պետի և դրանից առաջ ոստիկանության պետի առաջին տեղակալի կարգավիճակում իր կատարած աշխատանքի համար։ Պետք է հարձանագրել, որ այս ընթացքում շատ բան է արվել ոստիկանությունում, շատ բան է արվել ոստիկանությունը բարեփոխումների անշրջելի ռեսերի վրա դրվելու ուղղությամբ, շատ բան է արվել ոստիկանության աշխատանքի որակը բարձրացնելու համար, և այդ ամենը արժանի է գնահատանքի։ Գիտեք, որ շատ բարդ և անսպասելի ժամանակներ և իրավիճակներ ունեցան, և այսօր մեր ամենամեծ մարտահրավերը, որը հավելյալ առաջացել է ոստիկանության գործառույթներում, կորոնավիրուսի համավարակն է, և իհարկե վերջին 3 ամիսներին ոստիկանություն այս առումով շատ ծանր աշխատանք է կատարել, ըստ էության անդադար աշխատանք, և այդ աշխատանքի արդյունքում շատ մեծ էներգիա է սպառվել և ընկալումներ են փոխվել, բայց ես էլի ուզում եմ ասել, որ առաջիկայում էլ համավարակի հաղթահարման գործում էականը լինելու ոստիկանության աշխատանքի որակը, ինչքան էլ հասկանալի է, որ իսկապես ոստիկանության ողջ անձնակազմը հույծման եզրին է գտնվում, և պետք է նոր էներգիա հաղորդել, ինչքան էլ դա անհնար թվա։ Եվ ես շնորհավորելով պարոն Ղազարյանին ոստիկանության պետի պաշտոնում նշանակվելու առիթով, ուզում եմ ասել, որ ամենաառաջին խնդիրը համարում եմ նրա այդ էներգիայի հաղորդելը և ոստիկանությանը նոր լիցք տալը համավարակի դեմ պայքարի, կամ ավելի ճիշտ հակահամաճարակային կանոնները պահպանելու առումով։ Իհարկե հույս ունենք և համոզված ենք, որ համավարակը ժամանակավոր է, և համոզված ենք, որ մենք այն կհաղթահարենք շատ շուտով կամ մի փոքր ուշ, բայց ոստիկանության գործառույթները շարունակում են բոլոր իրավիճակների համար առանցքային մնալ Հայաստանի Հանրապետությունում իրավակարգի և մարդու իրավունքների պաշտպանության, սեփականության անվտանգության պահպանության առումով, բայց կրկին ուզում եմ ասել, որ այս բոլոր գործառույթները խտացնելով ես կարող եմ գալ հետևյալ ձևակերպումը։ Ոստիկանության աշխատակիցը, ոստիկանության համազգեստը պետք է յուրաքանչյուր քաղաքացու մոտ առաջացնի պատկառանքի զգացում, յուրաքանչյուր քաղաքացու համար պետք է ունենա խիստ զգաստացնող նշանակություն, և մյուս կողմից ոստիկանության համազգեստով մարդ տեսնելիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իրեն զգա պաշտպանված։ Ոստիկանության համազգեստով մարդ տեսնելիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ մարդուն պետք է ընկալի որպես յուրայինի, որպես մերձավորի, ում աներկբա առանց կասկածելու կարելի է դիմել սեփական խնդիրները, իհարկե անվտանգության և իրավունքի հետ կապված խնդիրները լուծելու առումով։ Սա մեծագույն խնդիրն է, որը մենք պետք է լուծենք։ Սա պահանջում է երկարատև, հետևողական աշխատանք,
գիտելիքի փորձի վրա հիմնված աշխատանք եւ պարոն Ղազարյան ձեր խնդիրն է այդ աշխատանքը կատարել եւ իսկապես սա կարեւոր նշանակություն ունի որովհետեւ ոստիկանությունը վարչապետին ենթակա մարմին է եւ ոստիկանության գործունեությունը ոստիկանության գործունեության եւ աշխատանքի որակը ըստ էության ուղիղ կապվում է երկրի ղեկավարի եւ քաղաքացու հարաբերությունների հետ։ Ըստ էության Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, որը ամենաշատ տարածված եւ ամենամեծ թվով մարդկանց հետ առնչություն ունի, ըստ էության յուրաքանչյուր ոստիկան իրեն պետք է ընկալի որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի ներկայացուցիչ, ով շփվում է ժողովրդի, քաղաքացու, այդ թվում հանցագործների եւ իրավախախտների հետ։ Հանցագործները այդ շփման ընթացքում պետք է զգան դաժան ուժեղ եւ չսասանվող ձեր, օրինապահ քաղաքացիները պետք է զգան թիկունք, ամրություն, վստահություն եւ պաշտպանվածություն։ Այս խնդիրն է, որ պետք է լուծվի, եւ ես համոզված եմ նաեւ, որ մենք ունենք բավարար կամք եւ հետեւականություն այս խնդրի ճանապարհով հետեւից մինչեւ վերջ գնալու։ Արման Սարգսյանը երախտագիտություն հայտնեց վարչապետին վստահության համար, նշելով, որ ծառայությունն իրականացրել է մեծ պատվով եւ պատասխանատվությամբ։ Վահե Ղազարյանը շնորհակալություն հայտնելով վարչապետին բարձր վստահության համար հավաստիացրեց, որ լավագույնս կկատարի կառույցի առաջ դրված խնդիրները։